Սիրիայի քրդական ինքնավարշրջանից իշխանությունները մի քանի օր առաջ էին հայտարարել, որ բոյկոտելու էին Սիրիայի հարցով Սոչիում անցկացվել եկվեհաժողովը, պատճառաբանելով Աֆրինում Թուրքիայի բանակի կողմից իրենց դեմ իրականացվող ռազմական գործողությունները։ Ի դեպ, Թուրքիան, որը Սիրիայի նախագահ Ասադի կառավարությունը տապալելու հարցում աջակցում է Սիրիայի ապստամներին, համարվում է այս վեհաժողովի համահովանավոր։ Հովանավորների շարքում է նաև Ասադին աջակից Իրանը։ Ապստամ բուժերի ներկայացուցիչները, որոնք Սոչիին ժամանել Թուրքիայից, հրաժարվեցին դուրս գալ քաղաքի օդանավակայանից, երբ այնտեղ տեսան միայն Սիրիայի դրոշներ։ 12 ժամ տևած բանակցություններից հետո ապստամ բուժերը ներկայացնող 80 պատվիրակները լքեցին Սոչին։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտը հայտարարել էր, որ դիտորդներ չի ուղարկելու Սոչի, պնդելով Սիրիայի խնդիրը լուծելու գործում ՄԱԿ-ի կարևորությունը։ Նույն բացատրությամբ բացակայում էին նաև Մեծ Բրիտանիան ու Ֆրանսիան։ Սակայն բացման խոսքում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ընթերցելով նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձը, կոչարեց ՄԱԿ-ին կենտրոնական դեր խաղալ քաղաքական կարգավորման գործում, այսպիսով փորձելով պարատել արևմուտքային մտավախությունը, որ Մոսկվան ուզում է ստվեր նետել ՄԱԿ-ի կողմից հովանավորվող բանակցությունների վրա։ Միայն վերջին պահին պարզ դարձավ, որ վեհաժողովին մասնակցելու է Սիրիայի հարցով ՄԱԿ-ի բանագնաց Ստաֆան դե Միստուրան, որն ավելի վաղ ասել էր, թե գլխավոր հարցը Սիրիայի սահմանադրության մեջ փոփոխություններ իրականացնելն է, թույլ տալու համար այս երկրի քաղաքացիներին ՄԱԿ-ի կողմից վերահսկվող խորհրդարանական և նախագահական ընտրությունների արդյունքում ազատ կերպով որոշել իրենց ապագան։ Սիրիայի քաղաքացիական պատերազմին մինչ այժմ զոհ է գնացել ավելի քան 340,000 մարդ, իրենց տներից հեռացել են միլիոնավոր այլոք։ Ալամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։